Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Գիրանցի ժողովուրդը սուրը ցավը տանեմ։ Եկեք թող տեսնեն ձեզ, եկեք։ Եղավ, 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 եղավ։ Ահավասի, Գյուրջանցին հրաշք մարդիկ, այս մարդկանց արդյունքներն են մեզ բերել այստեղ։ Այս մարդկանց, տղաներն էլ էին այստեղ, ամբողջ գիշերը այստեղ էին։ Աճարկուտից է կա։ Կարենը 5-րդ Շարասյան ղեկավարը, ծանոթացեք։ Գիրանցի տղերքս եկան, ահավասիկ։ Բերման ենթարկված են եղել։ Ահա։ Այս կողմից ադրբեջանցիք, այս կողմից մյուսները։ Դե հիմա թող ինձ ասեն, որ տավուշը թողել ես, եկել ես այստեղ։ Հələ մյուս տավուշ եցիններին չեմ ուզում բացահայտել։ Թող մնան։ Տղեր ջան, ձեր են մի խոսքն եմ ես բերել այստեղ, որ այս մարդիկ անկեղծ հիմա հուզվում են, որ ասում են, վերեկ էլ հազում են խոսել այդ մասին։ Գյուղի մեջտեղ ինձ ասին, գնա ժողովրդին ասա, որ մենք ձեր մեջքին կանգնած ենք, ասում եմ, չի կարող ասես բանի։ Այս մարդիկ ամեն հարվածի տակ դեռ դառն են, ես ասում եմ, ձեր մեջ, ամբողջ Հայաստանին ասում են, ձեր մեջքին կանգնած ենք։ Ողջ կյանքները Հայաստանի դարպասն են պահել այս մարդիկ, դարպասը պահել են, կյանքով են վճարել, ամենաշատ զոհը գիրանցում է եղել, այդ ամբողջ շրացները ազատագրելու, հիմա այս մարդկանց այդ օրն են հասցրել, այդ օրն է հասցրել, եւ գնում են ներեղություն եմ խնդրում, հա ճիշտ եք ասում, մի խոսքով, այնտեղ տարել տվել ես ադրբեջանցիների ձեռքը, այստեղ էլ քու ձեռքից են գնացել կալանավորվել կամ բերման ենթարկվել։ Այս մարդիկ լրիվ իրավասություն ու իրավունքն ունեն անելու այն, ինչ որ անում են, աննազանդության իրենց գործողություններով անհամաձայնությունը հայտնելու, հենց անձնապես իրենց տների քո կողմից քայքայման համար, ուրիշ բան չկա։ Մտածի սրա մասին, շատ մտածի, մարդու որդի։ Շատ լավ, այս անգամ մի րոպեն գործես կարծես, հա, մի րոպեն տաս րոպեից ասում է Կարենը գործ, Կարենը 5-րդ Շահրասյան ղեկավարն է, չէ, Սվետա ինչ է, հա, դիմացը փակել են, այս երգը շատ լավ երգ, այն երիտասարդության երգն է, անկախության հիմներն է։ Դե եկեք եղբայրներ, մենք միանանք, միասնությամբ ենք ամպարտմենք, հայրենիաց սուրբ սիրով մենք վեհանք, Հայաստանն ազատենք։ Ինչքան պրոֆեսիոնալ մարդիկ կան այստեղ, մասնագետներ, իրենց ոլորտի մեջ հաջողված մարդիկ, ինչ ասեմ, մեր խճապատկերն են լայն իմաստով հասարակության, այս մարդկանց 3000 դրամով հազիվ համոզել ենք, որ կան։ 3.5 էին ուզում, հազիվ 3 դրամ։ Հա, բժիշկները մի քիչ ագահություն։ Մեր Գևորգը Թամամյան, ներկայացնեմ, օնկոլոգ, Տղեկ ջան, շնորհակալություն, ժողովուրդ ջան, ապով, ոսկե պարծիկ էլ են ստեղ, հա, իմիջայլոս, խանդի տեսան չլինի, ոսկե պարծիկ, առաջի օրվանից պայքարի մեջ են ես մարդիկ, ողջունեք մեր ոսկե պարծիներին, բաղանիստիներն են ստեղ, ուրեմն, եթե մի քիչ այսպես ասած թույլ տողնենք, բոլոր տեղերից կգան, բայց հիմա պետք չէ, ուրեմն, օնկոլոգիայի լավագույն մասնագետներից է մեր երկրում, երիտասարդ, բժիշկ, ամերիկաներում ուսանած եւ այնտեղ չմնացած, վերադարձած հայրենիք, այս մարդը այսօր բերման է ենթարկվել, իմացեք, հետո իրեն կարիք ունենալու են, դժբախտաբար, չեմ ուզի որ ունենան, բայց Գևորգի կարիքն ունենալու են եւ Գևորգի նմանների, դժբախտաբար էլ ասում, երբեք չեմ ուզի որ որևէ կերպով ունենան, բայց մեր կյանքն է, չեն կարող որևէ ձևով կանխագուշակ լինել, թե ում ինչ է պատահում։ Այս մեր մեկ է այս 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 այ
բարելավ գնեք։ Բայց չէ։ Ուրա մեքենա։ Այո, ես եմ գրել բառը։ Եթե մի քիչ գրում։ Որեսեր հատերը իմանեն։ Ողջույն Հայաստան, դու իմ սեր, իմ կյանքից առավել ես միշտ քեզ եմ սիրել։ Ողջույն Հայաստան, դու իմ սեր, ով եմ ես առանց քեզ, իմ երկիր օրհնաբեր։ Էս է երկի բառերը։ Հա, մի ամիս առաջ էլ չեմ գրել դրանք, 2015, այո, այն 2000, որ թիվն էր, չէ, մի քիչ ավել էր, 20-ամյակն էր Հայաստանի Հանրապետության անկախության, 2011, այո, 2011 թվին եմ գրել, ոչ մի ամիս առաջ, ոչ էլ երկու ամիս առաջ, ոչ էլ ձեր նման նստել եմ, սենց են գրում ես մարդիկ, ինչ որ բան որ գրում, ասենք վերնագիր գրում, գարում, ինչ գրեմ գարնան մասին, գարումն ունի 4 եղանակ համար ձմեր աշուն, գարում, չէ, տարին ունի 4 եղանակ համար ձմեր աշուն, գարում, մեկը անձրը, մեկը ձյուն, մյուսից էլ շատ կարկուտ, երևի, հրաշ բանձերցում։ Անունը կա։ Ուրեմն այստեղ մի երիտասարդի, մի քաղաքացու անունը չկա, ազդանշան տալու համար սաստիկ ծեցի են ենթարկել, մեծ վնասվածներ են պատճառել եւ այժմ գտնվում է բուժզն առաջին հիվանդանոցում եւ բուժզնում է անցնում, գլուխը կարում են տղայի, գլխի վնասվածք է ստացել։ Ես խնդրում եմ մեր իրավապաշտպաններին, եթե վստահ եմ, որ այնտեղ են արդեն, բայց խնդրում եմ ձեզ այցելել եւ դեգակ բայել, ինչ է տեղի ունեցել, նաեւ պատգամավորներից, եթե կամ արդիկ, իրենց էլ եմ խնդրում այցելել, թող որևէ մեկը այցելել, շատ եմ խնդրում, ասեք, հիմա որտեղ է մեքենան, որ ուղղությամբ ասվելա, Աստված պահ, ես կողմով, չէ, ժողովուրդ ջան, հիմա Սայատնովայով, երթով, ոստիկանական մեծ մեքենաների ուղեկցությամբ, ի՞նչ մեքենաներ են, ավտոբուսներ են, իրենք էլ են փողոց փակել, ուրեմն տեղերը եղել ասեն, դուք փողոց փակող եք, դուք քաղաքացի չեք, այսպես են ասեն, շատ բարի, վայ այդ նույն մարդիկ ի՞նչ են ասելու, եղավ, ուրեմն իջնում ենք Սայատնովայով, խնդրում եմ հետևեք, իջնում ենք Սայատնովայով, մեր գործողությունները կատարում ենք, որտեղ ինչ որ անհրաժեշտ անելու արվում է, եւ վերադառնալու ենք այստեղ, որ ժամը 5-ին Շահումյան հրապարակում, բայց կարող ենք միանգամից ժամ ուրեմն 5-ին Շահումյանի հրապարակում ենք լինելու, կարևոր գործ ունենք անելու, վաղը մենք պետք է գտնվենք Սարդարապատում առավոտյան, վաղը առավոտյան մեր մայիս 28-ն Հայաստանի առաջին Հանրապետության տոնը եւ Հանրապետության տոնը, հաղթանակի տոնը, մեծ խորհրդանշականություն ունի մայիս 28-ը, որովհետեւ ցեղասպանված ժողովրդի կողմից, հայրենազրկված, ցեղասպանված, մոլորված ժողովրդի կողմից հրճակված պետության մասին է խոսքը, ժողովուրդ, այդ տեսակ ժողովրդի զավակներ ենք մենք, որի մասին կարծես թե մոռացել են նրանք, ովքեր կապ չունեն ժողովրդի հետ, մի խոսքով հիմա շարժվում ենք, մի տրտմեք, արևը ոչինչ թուլացրել է, գիտեմ, բայց դուք էլ արին եք թուլացրել, ենք մի մտածեք այդքան, ուրեմն Սայատնովայով շարժվում ենք, ուղին արդեն մեր իգրը որտեղ է մեր, ա իգր ջան, Սայատնովայով շարժում ենք, ուղին արդեն միասին կորոշենք, թե ինչպես ենք գնում, ուրեմն շարժում ենք ժողովուրդ ջան, հերթական